Մեղրը եւ մեջը պարունակում են մեղրից մեջ բացի 9 տեսակի ընդեղեն։ Արցախի Հաթեր գյուղի մեղրն է։ Բժշկականի ուսանող Սամվելն է տեղի մեղվաբույծներին միավորել, նաեւ 6 ամիս ուսումնասիրել է օրգանիզմը մաքրելու հետ մեղրին ինչ կարելի է խառնել։ Կարևորը օրգանիզմի համար պետք է պարունակել բոլոր անփոխանելի ամինաթթուները։ Հայ արտադրողի հետ եւս 13 երկրից եկել են արտգործնախարարության բարի գալուստ Հայաստան հիվանագիտական ասոցիացիայի ամանորյա բարեգործական տոնական ցուցահանդես վաճառքին։ Ֆրանսիայից օրինակ վերել են հայտնի պանրի տեսականին եւ ոչ միայն։ Մենք ներկայացնում ենք օրինակ ֆրանսիական բիսկվիտային թխվածքաբլիթ Մադլենը, որ հենց դեսպանատան խոհարարն է թխել։ Ունենք նաև ֆրանսիական կրուասաններ ու շոկոլադ եւ այլն։ Թուրքմենստանից գորգերի ու մյուս խորհրդանիշների հետ հուշանվեր ուխտն է։ Հենց ուխտի բուրդից է պատրաստված, էլի ձեռագործ է եւ ասում են, որ նա հաջողություն է բերում։ Ղազախստանի խորհրդանիշ Սամրուկը չկա, բայց ղազախական ուտեստներից մինչեւ սպասքն են բերել։ Այս ցուցահանդեսին հերթով մոտենում բոլոր տաղավարներով անցում է նաև արտգործնախարար Զորակ Մնացականյանը։ Գրեթե բոլորի հետ արագ հասցնում են հետագա անելիքներից էլ խոսել, ինչպես Նուր Սուլթանում օրինակ բացվող Թումոյի մասին։ 2019-ը մեր երկու երկրի համար շատ որոշիչ տարի էր։ Մեր գրեթե ողջ ղեկավարությունն աշխատանքային այցով Հայաստանում եղավ այս տարի, այնպիսի կարևոր ու գործնական քայլեր մշակվեցին, ինչպես Մատենադարանի հետ գործակցությունը, Թումո ստեղծարար կենտրոնի կառուցումը Նուր Սուլթանում։ Հիմա նաև ամեն հանդիպմանը մեր ծրագրերի մանրամասներն ենք քննարկում։ Նախարարին հետաքրքրում են հատկապես հայկական թեյերն ու ձեռագործ բնական քարերով զարդերը, բոլոր արտադրողներին գիտի։ Շատ դժվար է ասել, որ մեկը ընտրես։ Զորավար փորձում ենք որքան հնարավոր համաչափ հավասարաչափ այսպես բոլորին ներգրավել, որ բոլորը լավ։ Իսկ օրվա վաճառքից հավաքված գումարը հատկացվելու է բարեգործության 3 ուղղությամբ. մանկական ուղեղային կաթվածով երեխաների մայրիկներին մասնագիտորեն կրթելուն, մարզերում խորհրդատվությանը, որ ընտանիքներին օգնեն խնդիրները լուծել, նաև հաշմանդամություն ունեցողների համար աշխատատեղ կստեղծեն, որ հայելեզու ինտերնետում նյութեր տեղադրեն, հետո նաև կարող են տարբեր դեսպանությունների հետ գործակցել։ Տարիքների ներկայացուցիչները եւ հայաստանցիները կարող են շփվել եւ ծանոթանալ միմյանց մշակույթին, արտադրությանը։ Բիզնեսի զարգացման համար ինչու՞ չէ, դες տարբեր դեսպանությունների հետ կարելի է հենց այդ իրենց ազգային տոներ, իրենց միջոցառումներ անցկացնել այստեղ։ Իսկ օրվա ավարտին վաճառքի հասույթը կգնա մարդկանց օգնելուն։ Լիլիթ Արսնյան, Էդգար Դավթյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։